Մեծ բազմությունը բուռնծափահարություններով Զվարթնոց օդանավակայանում դիմավորում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին։ Սիրելիներս, Իր շուրջ վարչապետի հրահրած սկանդալից հետո առաջին անգամ է հանրության առաջ։ Այստեղ բոլորն իրենց վեհափառի զավակներն են համարում։ Վեհափառը չի արձագանքում Փաշինյանի մտասևեռմանը, թե կաթողիկոսը խախտել է կուսակրոնության ուխտը և զավակ ունի, թե նրանից ազատելու է վեհարանը ու կաթողիկոսական նոր ընտրություններ կազմակերպի։ Եկեղեցու անելիքների մասին հանրությունը կտեղեկանա, հավատացնում է Գարեգին II-ը։ Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարությամբ ամեն ինչ հստակորեն ասված է։ Եկեղեցուն և եկեղեցականությանը վերաբերող հարցերը եկեղեցու կարգած և կանոնած համաձայն քննարկվում են համապատասխան մարմինների կողմից։ Ավելին ասելիք չունեմ։ Շնորհակալ է կաթողիկոսը, որ այդ ուր ժամին քրիստոնյա ժողովուրդը հավաքվել է Զվարթնոց օդակայանում զորակցելու միաբանությանը իր վրդովմունքը հայտնելու Փաշինյանի եկեղեցու դեմ արշավին։ Եվ մեր հավատավոր զավակներ պիտի Համոզված է Գարեգին II-ը, որ այս մութ օրերը պետք է հաղթահարել առանց ավելորդ հուզականության և ընդվզումների։ Մեր հորդորը պիտի լինի ձեզ միաժամանակ սիրելիներ, որ այս դժվարին ժամանակներում ամուր ու հաստատուն պահեք միաբանությունը ազգային մեր կյանքում։ Թույլ չտանք, որ որևիցե կերպ մեր կյանքում տեղ գտնեն այնպիսի արարքներ ու գործողություններ, որոնք կվտանգեն ազգային մեր միասնությունը։ Մենք հավատում ենք, որ մեր միասնական ջանքերով, մեր կարողությունների մեկտեղումով պիտի կարողանանք դիմակայել բոլոր փորձություններին և հարթել մեր կյանքի բոլոր դժվարությունները լավատեսությամբ, հույսով ու հավատով կերտել մեր և մեր զավակների վաղվա պայծառ օրը։ Աստված օգնական ու պահապան մեր ժողովրդին այսօր և հավիտյանս։ Իր պատգամը վեհափառն ավարտում է տերունական աղոթքով, քայլում իրեն շրջապատած բազմության մեջ։ Եկես թե արքայություն քո, եղեցին կամքո։ Հոգևորականները ոչ մի խոսք չեն ուզում ասել։ Նորից հղում են անում Գերագույն հոգևոր խորհրդի հունիսի 2-ի հայտարարությանը, որում գրված է. վարչապետի այս կեցվածքը նպատակ ունի նսեմացնելու եկեղեցու ձայնն ու հանրային ազդեցությունը։ Մեղմ չէր Մայրաթորի պատասխանը Տեր Եզայի։ Ես ասեցի, սպառիչ է։ Անհանգիստ է եկեղեցին, որ Փաշինյանը համակարգող խումբ է ստեղծում կաթողիկոսին վեհարանից անելու համար։ Արշակ Սրբազանը չի ուզում հավատալ, որ մարդիկ կուրանան բոլոր սրբություններն ու կմիանան կաթողիկոսից վեհարանն ազատելու ապօրինի գործընթացին։ Գիտեք, բռի ուժով ամեն ինչ էլ հնարավոր է անել, բայց ես կարծում եմ, որ մենք ապրում ենք, չէ՞, քաղաքակիրթ երկրում ենք, չէ՞ ապրում։ Եկեղեցին մենակ չէ, պնդում են Զվարթնոցում հավաքված քաղաքական հասարակական գործիչները, հասարակ մարդիկ։ Մեր պայքարի հաղթանակի համար մազաչափ չեմ կասկածում։ Ժողովուրդ արդեն գլխի ընկավ, թե ինչպիսի ստի ու կեղծիքի հետ գործ ունի։ Սա վերջին արձակումն է։ Տեսեք, բանակը կործանեցին, տունը, որ ասեցին ամուսնությունը կարևոր չէ, ես ամուսնացած չեմ, և այսօր մեր հավատն են ուզում կործանեն, սա վերջինն է։ Այս մարդիկ, որ այստեղ տեսնում եք, բազմապատիկ, քարորապատիկ, հավատացնում եմ ձեզ, որ այդպես է, և շատ մոտ ապագայում դուք կտեսնեք, որ ժողովրդի իշխանությունը կվերցնի։ Որ մի օր քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջինը ճանաչած Հայաստանը ստիպված կլինի պայքարել իր եկեղեցու համար, չեն պատկերացրել Հայաստան խմբակցության պատգամավորները։ Մեղքերի մեջ կորած մարդիկ, որոնք որ կարող են Ադրբեջանում միայն բլոգեր ծառայեն, այսօր փորձում են մեղավոր փնտրել նաև մեր հայ առաքելական եկեղեցուն։ Ոչ ոք իրավունք չունի, սկսած օրինական սահմանադրական իրավունքներից վերջացրած նաև բարոյական իրենց կեցվածքով։ Ժամանակին եթե պայքարում էր այլ մարդկանց միջոցով, այսպես ասած, տակից, հիմա բացահայտ արշավանքի անցել եկեղեցու նկատմամբ, նաև ծանոթ եք իր վերջին
կոչին խմբեր ձևավորելու, եկեղեցու վրա հարձակվելու, թիրախավորելու եւ առհասարակ սրա դեմ պայքարելու համար պետքա կռիվ տաս։ Զվարթնոցում հավաքվածները խոստանում են, պայքարը շարունակվելու է։ Եկող շաբաթ Արարատյան տոներն են սկսվում։ Վեհափառը հավատավոր ժողովրդին հրավիրում է մայր տաճար։ Երկրպագության համար սուրբ մասունքներ են դուրս բերվելու։ Գայանե Մովսիսյան, Ալբերտ Սերոփյան, Էդգար Ղուշչյան, Հենրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։